պետքա անցնել գործի դատականության շնորհակալություն։ Պարոն Գրիգորյան, ամեն դեպքում հաշվի առեք, որ գործի նյութերի հետազոտման կարգը որոշում է համանրական դատարանը, իսկ փուլկա, մենք այդ փուլերը շատ լավ պատկերացնում ենք, պարզապես կան միջնորդություններ, որոնք ներկայացնում են, և դատարանը ինքն է որոշում, թե այդ միջնորդությունները կոնկրետ որ փուլում քննարկել։ Միջնորդություն ներկայացնելու իրավունքը ինքը, քանի դեռ դատարանը չի որոշել գործերի նյութերի հետազոտման կարգ, ապա ցանկացած փուլում կարող է ներկայացնել։ Այդ ժամանակ համանրական դատարանը ելնելով միջնորդության բովանդակությունից կարող է որոշել կամ անդրադառնալ անմիջապես, կամ հետաձգել և անդրադառնալ այլ փուլում, երբ որոշած կլինի գործի նյութերի հետազոտման կարգը։ Շնորհակալություն, նստեք, խնդրեմ, ես ուղղակի կարճ ամփոփեմ կրկին ստիպասնելու և բովանդակային և ձևական առումով արտահայտվել, տեսեք, ձևական առումով մենք ունենք հետևյալ խոչընդոտը, ձևական առումով խոչընդոտն այն է, որ համանրական դատան, ինչպես արդեն նշվեց, իր առանձնահատկությունները, որոնցով էականորեն տարբերվում է այլ դատավարություններից, մասնավորապես մենք այստեղ չունենք հայցի առարկայի փոփոխություն, լրացում և այլն, այն դասական իմաստով կամ պահանջի, որ իմաստով որ կան այլ դատավարություններում։ Եվ բացի դրանից, կոնկրետ այս գործով մենք ունենք օրենսդրությամբ հստակ որոշված օր, այս պարագայում, այս ընտրությունների պարագայում արտահայտ, դա հուլիսի 2-ն է։ Դիմումները ընդունվել են, կան այդ դիմումները, դիմումներով քննությունը իրականացվում է։ Այն ծավալի փոփոխությունը, որ դուք եք ենթադրում, ըստ էության պահանջի փոփոխությունը, որպես այդպիսին նոր դիմումի տարե պարունակում։ Այս մեկ առաջին խոչընդոտը, երկրորդ խոչընդոտը այն է, որ համանրական դատարանը իր ձևական արդեն ունի այդ հարցի վերաբերյալ որոշում և որոշումը մասնակի ըստ այդմ ձեր դիմումը, և մենք ունեցել ենք էլի մեկ դիմում, որտեղ վիճարկել է 103-ա որոշումը, կրկին նույն այդ դիմումով մենք մասնակի ենք ընդունել քննության միայն 184-ա որոշման մասով, այսինքն համանրական դատարանը ըստ էության ունի 2 որոշում, 183-ի մասով ըստ էության գործը քննության չընդունելու վերաբերյալ։ Սա երկրորդ խոչընդոտը, բովանդակային առումով այդ մտավախությունը դուք պետք է չունենաք, որովհետև խնդրում եմ ուշադրություն դարձնեք համանրդական դատանի մասն օրենքի 77-րդ հոդվածի, եթե չեմ սխալվում, 13-րդ մասում, որտեղ նշված է համանրդական դատանի լիազորությունները, այդ լիազորությունները ենթադրում են ամբողջական ընդունության արդյունքների վերաբերյալ համանրդական դատանի գնահատականը, և համանրդական դատանը կաշկանդված չէ ոչ 183-ա որոշմամբ, ոչ ցանկացած այլ որոշումներով, որոնք կարող են ընդունված լինել կենտրոնական ընտրական ազգային կամ այլ վարչական մարմինների կողմից, կաշկանդված չէ նաև որևէ այլ դատարանի կայացրած վճռով կամ այլ տեսակի դատական ակտով։ Ուստի, քանի որ կա միջնորդություն և մենք ըստ էության այդ միջնորդությունը քննարկեցինք, ես խնդրում եմ, ես քվեարկության եմ դիմում միջնորդությունը մերժելու վերաբերյալ աշխատակարգային որոշում, խնդրում եմ քննարկել, ովքեր են կող միջնորդությունը մերժելուն։ Պարոն Դիլանյան, ես առաջարկում եմ այդ միջնորդությունը, եթե պարոն Զորաբյանը չի պնդում, քվեարկության չդնել, որովհետև մենք այս հարցի վերաբերյալ արդեն որոշում կայացրել ենք։ Միջնորդության վերաբերյալ չունենք որոշում, Դիկին Պետրոսյան։ Եթե կպնդի պարոն Զորաբյանը, նոր դնենք քվեարկության, որովհետև դա միանգամայն այլ իրավիճակ է, դրա միանգամայն այլ, խնդրեմ, դուք եթե պնդում եք, կարող եք պնդել, դա լրիվ փոխում է, պնդում եք, խնդրեմ քվեարկել, ովքեր են կողմ մերժելու միջնորդությունը արդեն իսկ էստեղ դատավորների կողմից ըստ էության հրապարակված պատճառաբանությունների հիման վրա։ Խնդրեմ քվեարկել։ Դեմ։ Մերժելուն կողմ։ Դեմ։ Շարունակենք և մենք անցնենք։